չեք նայում։ Անկյունայինների վրա եմ դրել։ Այո! Տոտո Գեյմինգ, աշխարհը խաղում է քեզ համար։ Բարև ձեզ հարգելի դիտողներ եւ ներկաներ, մեդիակենտրոնում այսօր մամուլի ասուլիսը, թեման հայ-ֆրանսիական հարաբերություններն ու զարգացման հեռանկարները Թավշյա հեղափոխությունից հետո եւ մեր բանախոսն է բնականաբար Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ եւ լիազոր դեսպան նորին գերազանցություն պարոն Ժոնաթան Լակոտը։ Բարև ձեզ, շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Հուլիսի 14-ը Ֆրանսիայի ազգային տոնն է եւ այդ կապակցությամբ մենք հրավիրել պարոն դեսպանին նախորդ շնորհավորում ենք մեր ստեղծագործական խմբի կողմից եւ առաջին հարցը Ֆրանսիայի ազգային տոնի նշանակությունը ֆրանսիացիների համար, ինչպես են տոնում եւ հենց դեսպանատունը հուլիսի 14-ին ինչպիսի միջոցառումներ է նախատեսում։ Merci beaucoup. Je vous remercie pour votre invitation à venir m'exprimer devant vous en cette veille du 14 juillet. Շնորհակալություն, շատ շնորհակալ եմ եւ շնորհակալություն նաեւ որ ազգային տոնի նախորդին ինձ հրավիրել եք, առիթ ունեմ արտահայտվելու։ Comme vous le savez peut-être, le 14 juillet, en fait, nous célébrons deux anniversaires. Եթե անշուշտ գիտեք, որ հուլիսի 14-ին որպես այդպեսին մենք տոնում ենք երկու տարեդարձ, կարևոր իրադարձություն։ Nous célébrons naturellement l'anniversaire de la prise de la Bastille, le 14 juillet 1789. Բնականաբար առաջին հերթին Բաստիլի ուրեմն գրավումը 1789 թվականին։ Ce qui est l'occasion de se souvenir que les Français aussi sont un peuple révolutionnaire. Մի բան, որը իր հերթին ընդգծում եւ նշում է նաեւ հետեւյալ իրողությունը ֆրանսիացիք եւս իրենց էությամբ հեղափոխություն անող ազգ են։ Et nous célébrons également le 14 juillet 1790, qui était la fête de la Fédération, c'est-à-dire la réconciliation des Français entre eux. Եվ իհարկե տոնվում է նաև 1790 թվականի ուրեմն հուլիսի 14-ը, այսինքն դա ազգային համերաշխության ֆեդերացիայի դաշնության տոն է, այսինքն որ ֆրանսիացիք կտան ընդհանուր այդ հայտարարեցմյան զորով։ En France, le 14 juillet est l'occasion pour le peuple français de remercier ses forces armées à travers le défilé sur le Champs-Élysées. Իսկ Ֆրանսիայում հուլիսի 14-ը առիթ է նաև արժանին մատուցելու երախտիկը հայտնելու նաև զինված ուժերին եւ դա արտահայտվում է զինվորական ուրեմն շքերթով։ C'est également l'occasion de faire la fête à travers cette tradition du bal des pompiers qui se déroule dans toute la France. Եվ նաև առիթն է հրշեջ ծառայության այդ կարևոր ուրեմն ծառայության պարահանդեսը կազմակերպելու դա միջոցառում է, որը այս անգամ արդեն ընդգրկում է Ֆրանսիայի ողջ տարածքը։ Alors nous essayons d'importer cet esprit en Arménie. Մենք բնականաբար միտում ունենք այդ գաղափարը փոխադրել հաղորդել նաև Հայաստանի։ Alors naturellement l'ambassade organise une réception qui est l'occasion pour nous de remercier tous nos partenaires qui travaillent avec nous tout au long de l'année. Եվ բնականաբար օրվա խորհուրդը նկատի ունենալով Ֆրանսիայի դեսպանատանը կազմակերպվում է ընդունելություն, սա էլ առիթ է մեր երախտիկը շնորհակալությունը հայտնելու բոլոր մեր գործընկերներին, որոնց սատարումը, օժանդակությունը միշտ զգում ենք մեր կողքին։ Mais cette année, j'espère que la fête va se prolonger le 15 juillet, dimanche soir. Բայց այս տարի իմ կարծիքով տոնակատարությունները կերկարաձգվեն մինչև հուլիսի 15-ի երեկոն։ Et qu'on pourra tous se retrouver autour du match France-Croatie. Եվ առիթը կլինի, երևի թե մենք բոլորս այս անգամ արդեն կհավաքվենք ֆուտբոլային մատչի ուրեմն շուրջ Ֆրանսիա-Խորվաթիա։ Et qu'on aura une nouvelle occasion de chanter la Marseillaise. Եվ երևի թե առիթը կունենանք, եւս մեկ անգամ մի նոր առիթը կունենանք ազգային հիմնը Մարսելիեզը երգելու։ Mais surtout, cette année, le 14 juillet sera l'occasion pour nous d'accueillir la maîtrise des Hauts-de-Seine. Բայց այս տարի նաև առիթը կլինի հուլիսի 14-ի առիթով Օդեսեն, Սենայի վերին սահանքներ այդ դեպարտամենտի ուրեմն պատվիրակությանը հյուրընկալելու։ Et que les 50 jeunes chanteurs qui viendront en Arménie à cette occasion chanteront non seulement les hymnes nationaux à l'ambassade, mais donneront également des concerts à Yerevan, à Gümri et à Arishabank
au cours de la semaine suivante. Որովհետև այդ առիթով Հայաստան է ժամանել նաև 50 հոգանոց երկչախումբ Ֆրանսիայից, որոնք ոչ միայն կբավարարվեն Ֆրանսիայի դեսպանատանը նախատեսվող միջոցառման ընթացքում կամ դրանց մեկնարկը տալու նպատակով երկել ազգային ուրեմն օժներքերը, այլև իրենց այս հայաստանյան շրջագայության ծրագրում համերգաշարեր, որոնք տեղի կունենան քաղաքամայր Երևանում, Գյումրիում եւ Արիշավանքում. Donc comme vous le voyez, c'est un 14 juillet tourné vers les Arméniens et également avec une très forte dimension franco-arménienne. Ce n'est pas un 14 juillet que nous célébrons entre nous au sein de la communauté française. Գիտեք ինչ, երևի թե եզրափակելով ասեմ, որ սա այն առանձնահատուկ շեշտադրումով հուլիսի 14-ը կլինի, որտեղ հուլիսի 14, որը կլինի ոչ միայն ներփակ ու սահմանված կամ նախատեսված զուտ Ֆրանսիայի համար, սա այն տոնակատարությունն է, որով մենք դառնում ենք դեպի Հայաստանը եւ ընդհանրապես բոլոր ֆրանկոֆոնների Հայաստանը. Շնորհակալություն, պարոն դեսպան, մենք հաջողություն ենք մաղթում Ֆրանսիայի հավաքականին, սանք որ 98 թվականը կկրկնեք. L'équipe donc de France gagne donc répétant donc le succès d'il y a 20 ans. Դուք հիշատակեցիք հեղափոխականության մասին, ես նկատեցի, որ Հայաստանում Թավշյա հեղափոխությունը սկսվեց Ֆրանսիայի հրապարակից, Ռոդենի հեղինակած Donc cette révolution de velours en Arménie a débuté de la place de France. Ռոդենի հեղինակած Ժան-Բաստիեն Լպաժի արձանի ամիջական ներկայությամբ, En la présence de la statue donc statue don de la République française en Yep. Arménie de Lepage. Եվ Թավշյա հեղափոխության արդյունքում իշխանության եկած Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի վարչապետը, երեք հանդիպեց Բրյուսելում Hier a rencontré son presque homologue. Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ Emmanuel Macron. եւ Facebook-ում իր գրառումը պարոն Փաշինյանը նշել էր, որ ջերմ հանդիպում Ֆրանսիայի նախագահի հետ Rencontre très très chaleureuse avec le président français. Ես կցանկանայի հայ-ֆրանսիական հարաբերություններին, անդրադառնային տնտեսական, մշակութային, քաղաքական ասպեկտով Arménien, donc surtout les volets culturels, économiques, politiques, bien sûr. Այդ հարաբերությունների զարգացման դինամիկան ձեզ գոհացնում է, թե չի գոհացնում եւ ինչ պոտենցիալ եք տեսնում։ Si vous en êtes content, si vous n'êtes pas content, et quels sont les potentiels que vous voyez en la matière. Alors vous savez qu'en France, le mot révolution ne fait pas peur. Գիտեք, Ֆրանսիայում հեղափոխություն ռևոլյուցիոն Révolution. Հեղափոխություն բառը չի վաղ չի ներշնչում Et ce qui s'est passé en Arménie au printemps a été vu en France de manière extrêmement positive. Իսկ այն ինչ տեղի ունեցավ Գառնանը Հայաստանում Ֆրանսիայում ընկալվեց չափազանց դրական La presse française a relayé avec une très grande sympathie les événements d'Arménie. լրատվական միջոցները մեծ ուրեմն ինչ ասեմ սիմպաթիայով անդրադարձան բոլոր այն իր համակրանքով արձագանքեցին Հայաստանում ընթացող այդ ժամանակ ընթացող բոլոր ուրեմն իրադարձություններին Pourquoi? Tout d'abord parce que ces événements se sont déroulés de manière extrêmement pacifique. Ինչու առաջին հերթին որ այդ ընթացող իրադարձությունները չափազանց ծայր աստիճան խաղաղ մթնոլորտում ընթացան J'ai pu moi-même en témoigner auprès de mes autorités. Jamais l'ambassade ou les Français d'Arménie n'ont ressenti le moindre danger pendant ces événements. Եվ ես ինքս իմ պատկան իշխանություններին ի պաշտոնե արդեն փոխանցեցի այն տեղեկատվությունը, որ երբևիցե եւ ոչ մի անգամ այդ ժամանակահատվածում ընթացող իրադարձությունների ժամանակ ոչ մի ուրեմն ֆրանսիացի ոչ մի ինչ որ վտանգի կամ ինչ որ դժվար կացության մեջ չի հայտնվել Ce qui a également été très favorablement vu par les observateurs français, c'est que c'était vraiment la révolution du peuple arménien sans interférence extérieure. Գիտեք ինչ, մի բան, որը իսկապես միով բանիվ նաև արձանագրվեց դիտորդների կողմից, ֆրանսիացի, սա իսկապես այնպիսի մի իրադարձություններ, որը տեղի ունեցավ առանց դրսից կամ կողմնակի ուժերի անմիջական եւ ընդհանրապես ուղղակի կամ անուղղակի միջամտության։ À Yerevan, à Gyumri, à Vanadzor, ce sont les vrais gens qui sont descendus dans les rues. Երևանում, Գյումրիում, Վանաձորում ժողովուրդներ, որ դուրս էր եկել փողոց։
Voilà, ce ne sont pas des partis politiques, ce ne sont pas des groupes, ce sont les citoyens d'Arménie qui ont fait cette Դրանք révolution. ոչ ուրեմն կուսակցական խմբավորումներ էին, ոչ առավել եւս քաղաքական կուսակցություններ էին, փողոցում ուրեմն ցույցերի դուրս եկած մարդիկ, դա ժողովուրդ։ Autre élément important, tout s'est déroulé selon les règles constitutionnelles de l'Arménie. Մի էլի կարևոր ուրեմն տար եւս ամեն ինչը ընթացավ հարգել սահմանադրության ուրեմն տարին եւ ոգուն համապատասխան։ Donc ça a été une révolution très ordonnée. Այսինքն ասելու համար, որ շատ ուրեմն կարգավորված եւ ղեկավարված, ճիշտ կազմակերպված հեղափոխություն։ Mais j'utilise délibérément le mot révolution parce qu'on sent qu'à travers ces événements, il y a un avant et un après. Ես հատուկ նշեցի հեղափոխություն բառը, որովհետեւ այդ իրադարձությանը անդրադառնալով զգացումը կա, որ եղել է դրան նախորդող եւ դրան հաջորդող պահ եւս։ Et cet après, on le sent au quotidien, c'est un engagement nouveau de l'ensemble des Arméniens en faveur de l'avenir de leur pays. Իսկ հետ հեղափոխական այդ իրողությունը դա այն իրողությունն է, որը մենք բոլորը զգում ենք, որ հայ ժողովուրդը պահանջատեր է կանգնել, հանձնառու է, ուրեմն իր ձեռքը ստանձնելու իր երկրի ուրեմն եւ իր ապագան։ C'est une énergie, c'est un optimisme, c'est un dynamisme nouveau. Գիտեք, ինձ սա նոր էներգետիկա է, նոր ուրեմն էներգիա է եւ նոր լավատեսություն է։ Et c'est pour ça que la rencontre hier entre le président de la République Emmanuel Macron et le Premier ministre Nicole Pachinian était extrêmement importante. Եվ երևի թե պատճառներից մեկն էլ դա էր, որ երեք կայացած հանդիպումը Ֆրանսիայի Հանրապետության նախագահի պարոն Էմանուել Մակրոնի եւ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի միջև կայացած հանդիպումը ջերմ մթնոլորտում ուրեմն տեղի ունեցավ։ Parce que ça a permis une première rencontre entre les deux dirigeants. Նախ որ երկու երկրների ղեկավարները առաջին անգամ էին հանդիպում։ À un moment où nous avons des échéances très importantes devant nous, notamment le sommet de la francophonie et la visite d'État du président de la République en Arménie à cette occasion. Մանավանդ որ դա ուրեմն տեղի ունեցավ մեզ բոլորիս սպասվող երկու շատ կարևոր իրադարձությունների նախաշեմին, առաջին հերթին նկատի ունեմ Աշնանը Հայաստանում ակնկալվող ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովը եւ բնականաբար, որին կնախորդի անմիջապես նաեւ այդ շրջանակներում Ֆրանսիայի Հանրապետության նախագահի պետական այցը Հայաստան։ Et évidemment, l'ambiance hier à Bruxelles était extrêmement chaleureuse au cours de cet entretien. Եվ բնականաբար պայմանավորված այդ հանդիպումով երեք Բրյուսելում մթնոլորտը շատ ջերմ էր։ Et le changement qui a eu lieu en Arménie, évidemment, donne une nouvelle dynamique à la relation entre nos deux pays. Եվ այն փոփոխությունները, որոնք տեղի ունեցան Հայաստանում, նոր դինամիկա են հաղորդում մեր երկու երկրների ուրեմն երկկողմ հարաբերությունների։ Alors pour élaborer sur cet aspect de nouvelle dynamique, pourquoi? Երևի թե կարելի է միտքը զարգացնել բացատրելով, փորձելով բացատրել մի փոքր ինչով է պայմանավորված, ինչու այդ նոր դինամիկան։ Parce que, évidemment, tout le monde en France regarde les réformes qui sont mises en place en Arménie. Ինչու, որովհետև Ֆրանսիայում բոլորը հետևում են բարեփոխումների այն գործընթացին, որը այսօր իրականացվում է Հայաստանում։ Et tout le monde a compris qu'il y avait un engagement très fort des nouvelles autorités arméniennes pour lutter contre la corruption, pour lutter contre les monopoles, pour lutter contre les oligarchies. Եվ որովհետև բոլորին ուշով հետևողներին ուրեմն եւս մեկ անգամ պարզ դարձավ, որ իսկապես շատ հստակ հանձնառություն են ստանձնվել հայաստանյան նոր իշխանությունների կողմից եւ մանավանդ պայքարը վճռական ուղված ուրեմն կոռուպցիայի դեմ, օլիգարխիկ կառույցների դեմ եւ մենաշնորային այդ բոլոր կառույցների դեմ։ Et ce message est très important pour tous les partenaires français de l'Arménie. Իսկ սա շատ կարևոր ուղերձ է Հայաստանի բոլոր գործընկերների համար։ Et notamment les acteurs économiques. Եվ մանավանդ տնտեսվարող ուրեմն ոլորտի դերակատարների համար։ La mise en place en Arménie d'un état de droit fonctionnel et d'une économie de marché où la concurrence est respectée change le contexte pour les investissements étrangers.
արտաքին օտարերկրյա ներողություն արտասահմանյան ներդրումների համար այ ծավալված այդ վճռական պայքարը հաղթահարելու ուրեմն կոռուպցիան եւ ստեղծելու շուկայական հավասար պայմաններ ուրեմն բոլոր ուրեմն տնտեսվարող սուբյեկտների համար սա չափազանց կարևոր ազդակ էր Et je pense que c'est dans ce domaine qu'il y a le plus fort potentiel de développement dans les relations entre nos deux pays. Եվ մանավանդ սրանով պայմանավորված իրավական պետություն մի բան, որը գալիս է եւս մեկ անգամ իր հերթին ընդգծելու այն կարևոր կապը, որով միավորված են մեր երկու երկրները։ Mais de manière générale, ce que je voudrais dire, c'est que ce qui s'est passé au printemps a vraiment attiré une attention très positive et très sympathique en France sur l'Arménie. Եվ իսկ ընդհանուր առմամբ, եթե այսպես իմի բերեմ, իմ ասածը կասեմ երևի թե հետեւյալը, որ այն ինչ տեղի ունեցավ Գարնանը Հայաստանում, Ֆրանսիայում իսկապես ուրեմն համակրանքով եւ դրական բնականաբար գնահատական ստացավ Ֆրանսիայում։ Et tout ce qui se passe actuellement en Arménie, notamment la lutte contre la corruption, est regardé de très très près en France et très positivement également. Նաև շատ դրական ուրեմն տեսակետ է ձևավորվել նաև այս օրերին Հայաստանում ընթացող մի գործընթացի շուրջ ես նկատի ունեմ պայքարը կոռուպցիայի դեմ, սա եւս չէր կարող չնկատվել ինքն էլ դրական գնահատական ստանալ այն կողմից, այն երկրից Հայաստանի իրադարձություններին հետևողների։ Alors le printemps a été exceptionnel en Arménie, mais je pense que l'automne sera exceptionnel également. Ուրեմն ասելու համար, որ այս տարվա գարունը բացառիկ նշանակությամբ էր օժտված հայաստանյան գարունը, նշանակությամբ էր օժտված եւ կարծում եմ, որ աշուն է եւս 2018 թվականին նույնքան բացառիկության ուրեմն մթնոլորտով անպայման իրեն ապահոված կլինի։ Puisque l'Arménie va accueillir les 84 délégations des États membres de l'Organisation internationale de la francophonie. Ինչու, որովհետև Հայաստանը պիտի հյուրընկալի ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության 84 ուրեմն երկրների ղեկավարների Et je pense qu'on peut faire un vrai parallèle entre la révolution arménienne de ce printemps et la tenue du sommet de la francophonie. Եվ անգամ կարծում եմ, որ կարելի է զուգահեռականներ անցկացնել կանանային հեղափոխական այդ իրադարձությունների եւ աշնանը ակնկալվող ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի միջեւ։ Parce que les valeurs portées par cette révolution sont exactement celles portées par l'Organisation internationale de la francophonie. Ինչու, որովհետեւ գարնանային այդ ժողովրդական հեղափոխության կրած արժե համակարգը ճիշտ այն նույն արժե համակարգն է, որը դավանում է հենց ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպություն։ La démocratie, l'état de droit, ժողովրդավարություն, իրավական պետություն, la bonne gouvernance, ճիշտ կառավարում, la promotion de la jeunesse, զարգ հնարավորություն երիտասարդությանը, որպեսզի զարգանա, խթանել et la promotion de l'engagement des citoyens dans la vie politique. Եվ բնականաբար ուրեմն հնարավորություն ընձեռել, որպեսզի Հայաստանի քաղաքացիները իրենց բաժին պատասխանատվությունը ստանձնեն երկրի քաղաքական կյանքում։ Donc je pense que la francophonie se sentira vraiment chez elle au mois d'octobre en Arménie. Եվ կարծում եմ, որ հոկտեմբերին ֆրանկոֆոնիան գագաթնաժողովը իրեն կզգա Հայաստանում ճիշտ այնպես, ինչպես կզգար իրեն իր տանը։ Et je pense que les événements de printemps vont renforcer l'impact de ce sommet à Yerevan. Եվ ես կարծում եմ, որ գարնանային իրադարձությունները, գարնանը տեղի ունեցած իրադարձությունները իրենց ազդեցությունը անպայման պիտի թողնեն աշնանը ակնկալվող ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի։ Je pense que tout le monde a envie de venir en Arménie. Ես կարծում եմ, որ բոլորն են այսօր ցանկանում գալ Հայաստան։ Tout le monde a envie de découvrir ce pays qui a fait cette révolution pacifique. Եվ բոլորն են ցանկանում իրենց համար բացահայտել այն երկիրը, որը իժորու եղավ, կարողացավ այսպես խաղաղ հեղափոխություն իրականացնել։ Donc la francophonie, c'est bien plus que parler français. Իսկ ֆրանկոֆոնիան անհամեմատ ավելին է, քան միայն ֆրանսերեն խոսել։ La francophonie, c'est faire partie d'une grande famille de diversité culturelle. Ֆրանկոֆոնիան նշանակում է նաև մշակութային բազմազանությամբ ուրեմն հարուստ
մի ողջ ընտանիքի անդամագրում, mais c'est surtout faire partie d'une communauté de valeurs. բայց սա նշանակում է եւ առաջին հերթին նշանակում է արժեհամակարգ որդեգրած մի ամբողջ համայնքի անդամագրում։ Et c'est à travers la promotion de ces valeurs que l'Arménie fait pleinement partie de la grande famille francophone. Եվ երևի թե այդ որդեգրած արժեհամակարգը խթանելով է, որ Հայաստանն իսկապես իրեն օժտում է այդ ընտանիքի լիիրավ անդամը ամարվելու իրավունքով։ Donc Emmanuel Macron et Nicole Pachinian se sont rencontrés hier à Bruxelles, mais évidemment nous attendons avec impatience la visite d'État du président Macron à Yerevan en octobre. Ճիշտ է, երեք Բրյուսելում հանդիպեցին Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը եւ Նիկոլ Փաշինյանը, վարչապետը, երեք Բրյուսելում, բայց մենք անհամբերությամբ սպասում ենք հոկտեմբերին Ֆրանսիայի Հանրապետության նախագահի պետական այցի։ Donc ce sera vraiment la visite du président de la République française auprès de la nouvelle Arménie et des nouvelles autorités arméniennes. Ուրեմն սա կարելի է որակել որպես Ֆրանսիայի Հանրապետության ուրեմն ղեկավարի այց նորագույն Հայաստանի եւ Հայաստանի նոր իշխանությունների հետ։ Le programme n'est pas encore totalement défini, mais dans notre esprit, c'est une visite qui donne une grande place à la culture, à l'éducation, à la jeunesse. Ծրագիրը դեռևս հստակ ուրեմն վերջնամշակված չէ, բայց ուրեմն մեր առաջին ուրեմն պատկերացմամբ սա կլինի այնպիսի մի ծրագիր, որի մի ծանրակշիռ մաս նվիրված կլինի մշակույթին, կրթությանը, երիտասարդությանը։ Alors bien sûr, la relation franco-arménienne a des bases historiques extrêmement profondes et solides. Ինչ վերաբերում է անշուշտ հայ-ֆրանսիական հարաբերությունները օժտված են ունեն հենք որպես բավականին ամուր խարսխված պատմական ուրեմն անցյալ։ Mais les changements qui ont lieu actuellement en Arménie doivent également être l'occasion de rechercher de nouveaux domaines de coopération entre nos deux pays. Բայց Հայաստանում տեղի ունեցած այս վերջին իրադարձությունները եւս մեկ անգամ մեզ բոլորիս պետք է մղեն, որպեսզի մենք բոլորս մի բանի փորձենք գտնել, բացահայտել, ի հայտ բերել համագործակցության նոր ասպարեզներ եւ կամ նոր ոլորտներ։ Il faut que cette énergie arménienne contamine la relation franco-arménienne. Պետք է որ հայկական այդ էներգետիկան վարակի բարիստրական իմաստով այդ մեր երկկողմ հարաբերություններ։ Et je suis très optimiste à cet égard. Եվ այս առնչությամբ, այս իմաստով ես շատ լավատես եմ։ Depuis le printemps, il n'y a pas un jour, pas une semaine, sans qu'arrivent en Arménie de nouveaux groupes culturels, de nouveaux investisseurs potentiels. On sent que la coopération est dynamisée vraiment dans tous les domaines. Եվ այդ իրադարձություններից հետո չկա այդպիսի մի օր, չկա մի այդպիսի շաբաթ, որպեսզի մենք չգրանցենք խմբերի այց Հայաստան կամ Հայաստանով հետաքրքրված ներդրողների ուրեմն այց Հայաստան։ Ֆրանսիացիներ թե ֆրանսիահայ։ Vous avez un groupe purement français ou groupe franco-arménien ou Également des groupes purement français. Այդ թվում նաև զուտ ֆրանսիական նաև խմբեր եւ կամ ներդրողներ, որոնք հետաքրքրված չլինեն հայաստանյան այդ իրադարձություններով։ Voilà, donc 2018, c'est vraiment l'année de l'Arménie. Եվ ասելու համար, որ 2018 թվականն իսկապես Հայաստանի տարի էր։ Դեռևս։ Շնորհակալություն պարոն դեսպան։ Հարցեր կան, հա, արդեն խնդրեմ, եթե դժվար չէ բարձրախոսով։ Si vous avez des questions. Կարծում եմ դեռ շատ հարցեր կան։ Je pense que on aura beaucoup de questions à vous poser. Շնորհակալություն Merci. Դավիթ Արմենիա հեռուստաընկերություն David ես Sargsyan, chaîne Arménia. եթե թույլ տաք 3 հարց Si vous me տամ։ permettez justement 3 questions. Առաջինը La première. մի քանի օր առաջ ադրբեջանական մի մասնագիտացված կայք Il y a quelques jours, un site spécialisé à որ Syrie հանվել է պաշտպանողական զենքերի էմբարգոն եւ Ադրբեջանը կարող է
զենք գնել ֆրանսիական ընկերություններից։ L'embargo donc sur l'achat de l'armement français a été donc levé et que l'Azerbaïdjan peut justement acheter de l'armement. Մի քանի ժամ անց դեսպանությունը դա հերքեց, խնդրում եմ բացատրեք Quelques heures après, on a eu justement un déni de l'ambassade. Si vous pouvez, ու վերահաստատեք դա եւ ձեր կարծիքը հայտնեք ինչու էր si vous այդպեսի pouvez կերպ confirmer et puis տարածվում։ votre opinion, à quoi était due la diffusion de ce genre de fausses informations. Երկրորդ հարցը Deuxième question. երեք կայացել է Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը։ L'entretien au niveau des deux ministres des Affaires étrangères, arménien et azéri, hier. Եվ այդ հանդիպման հետ կապված ցանկանում եմ հարցնել որպես Մինսկի խմբի համանախագահ երկրի դեսպան, որն է ձեր գնահատական այն փաստին, ambassadeur d'un pays étant coprésident du groupe de Minsk, quelle est votre évaluation այն փաստին, որ արդեն 4 ամիս է Ça fait 4 mois ադրբեջանական սահմանին sur la ligne de ադրբեջանական contact. մեծ ուղղություններ կան եւ հետ չեն քաշում։ Donc, Azéri a justement une accumulation des forces azéries et ces forces n'ont pas donc la tendance de se retirer. Եվ երրորդ հարցը Et la ֆրանկոֆոնիային troisième զուգահեռ question, donc parallèlement à la francophonie, քաղաքաժողովին լինելու է նաեւ գործարար համաժողով, donc le forum économique, toujours dans le cadre donc, du sommet de la francophonie. կարող եք արդյոք կոնկրետ թվեր ասել, Est-ce քանի que գործարար է vous գալու pouvez justement nous donner là maintenant donc, եւ քանի un chiffre ընկերություն է գալու մասնակցելու un nombre այդ գործարար համաժողովին։ Շնորհակալ։ précis donc d'hommes d'affaires ou combien de pays a déjà présenté donc a confirmé sa participation à ce forum. Merci. Très bien. Alors, votre Bah, première question est la plus facile, Առաջին հարցը ամենադյուրինն էր ձեր տված, puisque dès que nous avons eu connaissance de cette rumeur, nous avons été en mesure de la démentir, évidemment. հենց որ ուրեմն մենք էլ իրազեկվեցինք իմացանք այդ շրջանառվող շշուկներին, մենք բնականաբար անմիջապես հերքում տվեցինք։ Ce qui nous a donné l'occasion de rappeler une position constante, Մի բան, որը հնարավորություն տվեց մեզ եւս մեկ անգամ ընդգծելու մեր հաստատուն ուրեմն դիրքորոշումը, à savoir այսինքն que la France respecte scrupuleusement ses obligations որ Ֆրանսիան մանրակրկիտ բծախնդրորեն ուրեմն հանձնառու է եւ հարգում է իր ստանձնած պարտավորությունները, obligations qui découlent des règles internationales, ուրեմն պարտավորություններ, որոնք բխում են միջազգային ուրեմն օրենքներից et qui interdisent la fourniture d'armes et de munitions susceptibles d'être utilisées dans des opérations armées au Haut-Karabakh. այսինքն զերծ մնալ եւ ընդհանրապես չմատակարարել ոչ զենք, ոչ զինամթերք, որոնք ենթադրվում է կարող են օգտագործվել այս պարագայում Լեռնային Ղարաբաղում։ Ceci m'amène à votre deuxième question. Սա ուրեմն այս հարցը, առաջին հարցը ուրեմն ինձ տանում է, մղում է պատասխանելու ձեր երկրորդ հարցին, Puisqu'effectivement, hier à Bruxelles, non seulement le président de la République et le Premier ministre Nicole Pachinian se sont rencontrés, mais les deux ministres des Affaires étrangères arméniens et azéris se sont rencontrés avec les coprésidents du groupe de Minsk. որովհետև երեք բացի այն, որ հանդիպեցին Ֆրանսիայի Հանրապետության նախագահ պարոն Մակրոնը եւ Հայաստանի վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանը Բրյուսելում, կայացավ նաեւ ադրբեջանցի եւ հայ արտգործնախարարների հանդիպումը ներկայությամբ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների։ Une réunion extrêmement bienvenue dans le calendrier des négociations. Բնականաբար շատ ցանկալի սպասված հանդիպում բանակցային գործընթացի այդ ժամանակացույցում։ Et la position de la France reste constante là également. Այստեղ եւս Ֆրանսիան ուրեմն հաստատուն իր որթեգրած դիրքորոշման ինչ ասեմ իրականացման իրակատարողն է, հանձնառուն է, À savoir que ce conflit ne peut pas avoir une solution basée sur le recours à la force. այսինքն որ այս հակամարտությունը չի կարող ունենալ լուծում, որը ուրեմն կարող է ուրեմն դիմել ուժի կիրառման, Et que seule la négociation permettra d'aboutir à une solution dans l'intérêt des habitants du Haut-Karabakh. եւ միայն ուրեմն խաղաղ ուրեմն լուծման միջոցով լուծում կարող է առաջարկվել
Լեռնային Ղարաբաղի ազգաբնակչությամբ։ Et que ceci, naturellement, a également été dit par le président de la République au Premier ministre arménien. Եվ այս միտքը նաև հայտնեց հանրապետության նախագահ Նիկոլա ներողություն Էմանուել Մակրոնը պարոն Փաշինյանի հետ ունեցած հանդիպմանը je demande pardon j'ai eu un lapsus Emmanuel Macron Փաշինյան հանդիպման ժամանակ Et que de manière générale la France apprécie très favorablement toutes les déclarations des autorités arméniennes rappelant également que ce conflit ne peut avoir qu'une issue basée sur la négociation. Եվ բնականաբար բացի այս որ ֆրանսիական իշխանությունները պատկան մեծ դրական ուրեմն արձագանքով են ընդունում ցանկացած հայտարարություն հայկական իշխանությունների, որ առայն որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը կարող է լուծվել միայն ու միայն խաղաղ տարբերակով։ Comme vous le savez, je ne suis pas spécifiquement en charge de cette question. Je suis ambassadeur accrédité auprès de la République d'Arménie. Եվ գիտեք նաև որ ես ուրեմն հավատարմագրված լինելով հայկական իշխանությունների մոտ ես բնականաբար իմ հանձնառությունների մեջ իրավասությունների մեջ չունեմ ձեր հարցի այն երրորդ հարցի տարը Et en tant qu'ambassadeur à Yerevan, je vois bien à quel point ce conflit pèse sur la société, sur l'économie arménienne et de manière générale sur les familles arméniennes qui ont un fils au service militaire. Եվ բնականաբար, քանի որ ես Ֆրանսիայի դեսպանն եմ Հայաստանում, ես պատկերացնում եմ, գիտեմ, գիտակցում եմ, թե որքան ծանր է կշռում այս ուրեմն հակամարտությունը առհասարակ հայկական հայ հասարակայնության վրա, Հայաստանի վրա եւ մանավանդ այն հայ ընտանիքների վրա, որոնց զավակները զորակոչվել են եւ այսօր ծառայում են իրենց զինապարտության կանոններով համապատասխան իրենց ծառայություններն իրականացնում։ Et s'agissant de votre troisième question sur le forum économique du sommet de la francophonie. Իսկ ինչ վերաբերում է ուրեմն ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի շրջանակներում կազմակերպվող տնտեսական այդ համաժողովին, ֆորումին Tout d'abord, pour vous dire que la France se félicite que l'Arménie ait pris l'initiative d'organiser ce forum économique en marge du sommet. Առաջին հերթին ասեմ, որ ֆրանսիական իշխանությունները ողջունում են, որ հայկական իշխանությունները ստանձնել են այդ ուրեմն հանձնառությունը եւ գաղափարն են հղացել այդ գագաթնաժողովի շրջանակներում կազմակերպել նաեւ տնտեսական այդ ֆորումը La France est favorable au développement d'une francophonie économique. Ֆրանսիան բնականաբար շատ դրական է տրամադրված տնտեսական շեշտադրության ֆրանկոֆոնիայի Car il existe un monde francophone avec des économies qui ont des relations entre elles. Ինչու, որովհետև գոյություն ունի ֆրանկոֆոն մի աշխարհ, որի մասնակիցներն իրենց հետ կապված են նաև տնտեսական կապերով։ Lorsque des pays partagent une langue, il y a sans doute matière à renforcer leurs relations économiques entre eux. Եվ բնականաբար մանավանդ եթե խոսքը վերաբերում է այնպիսի երկրների մասին, որոնք կիսում են ընդհանուր ֆրանսերեն լեզուն, բնականաբար այստեղ լեզվից զատ կան նաև այլ ընդհանրություններ, այդ թվում նաև տնտեսական ուղղվածության կամ բնույթի հետաքրքրություններ։ Je pense que ce forum économique sera une opportunité unique également pour les entreprises arméniennes de se connecter avec l'ensemble des entreprises du monde francophone. Եվ ես կարծում եմ, որ ինքնին արդեն այդ տնտեսական ֆորումը բացառիկ եզակի հնարավորություն կլինի նաև հայ ուրեմն գործարար շրջանակների ներկայացուցիչների համար, որտեղ այդ միջոցով նրանք իրենց հերթին էլ կկարողանան հաղորդակցվել, ճանաչել ֆրանկոֆոն ուրեմն աշխարհի այլ իրենց ֆրանկոֆոն գործընկերների հետ։ Et je pense que les entreprises francophones qui vont venir en Arménie vont être éblouis par les performances de l'Arménie dans le domaine des nouvelles technologies. Եվ ես կարծում եմ, որ մանավանդ ուրեմն ֆրանսիական ֆրանկոֆոն ներողություն, ուրեմն մասնակիցները շլացած պետք է լինեն այն գերազանց փայլուն հաջողություններով, որը գրանցել է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը Հայաստանում։ Նրանք իսկապես պետք է շատ եւ շատ զարմացած լինեն հաճելիորեն։ Alors je ne sais pas combien d'entreprises vont participer effectivement à ce forum, mais je pense que ce forum va vraiment permettre de lancer un réseau d'entrepreneurs francophones, notamment dans le domaine des nouvelles technologies, réseau dont feront partie naturellement des entrepreneurs arméniens d'Arménie ou d'ailleurs. Ես հիմա երևի թե չկարողանամ ձեզ ստույգ
այդպիսի մի թիվ ասել, թե թիվը որքան կմասնակցեն, բայց մի բանում համոզված եմ, որ կարծում եմ, որ այդ տնտեսական ֆորումի ուրեմն շնորհիվ կձևավորվի մի ամբողջ ցանց ներդրողների եւ գործարար աշխարհի ներկայացուցիչների, որոնք մասնավորապես առաջնահերթ նշանակություն ուրեմն իրենց համար կորդեգրեն տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի կարևորությունն ու առաջնահերթությունները։ Une illustration de la capacité de l'Arménie à rayonner dans le monde francophone, c'est l'inauguration prévue en septembre d'un TUMO à Paris. Եվ այս ուրեմն թեմատիկային մի առանձնահատուկ կարևոր երևի թե օրինակ հղում կկատարեմ հետևյալ իրադարձությանը, որ սեպտեմբերին նախատեսվում է Փարիզում ֆրանսիական թումոյի բացում։ Nous avons un TUMO à Yerevan, bien sûr. Il y aura bientôt un TUMO francophone à Massis, un TUMO à Beyrouth, un TUMO à Tirana, un TUMO à Paris. Ուրեմն մենք բնականաբար ունենք մի թումո Երևանում, մի երկրորդ թումո կունենանք շուտով Մասիսում, մի թումո ունենք ուրեմն Բեյրութում, մի թումո էլ ունենք ուրեմն Տիրանայում, դե մեկն էլ Փարիզում կբացվի արդեն աշնան։ Donc j'ai cité des villes francophones, donc il va y avoir un réseau de TUMO francophones. Ուրեմն ես իզուր չէ որ նշեցի, որտեվ սա այն հենց ցանցին առնչվող ֆրանկոֆոն քաղաքներն են եւ բնականաբար որում ներգրաված իր բաժին արժանի տեղը կունենա նաև Թումոն, ֆրանկոֆոն Թումոն։ Et je pense qu'après le sommet de la francophonie, tous les pays francophones voudront accueillir un TUMO. Եվ կարծում եմ մանավանդ որ գագաթնաժողովից հետո բոլոր ֆրանկոֆոն երկրները մեծ ցանկություն պիտի հայտնեն իրենց երկրներում հյուրընկալել եւ կամ ունենալ Թումոներ։ Et c'est comme ça que le mot TUMO va entrer dans le Petit Larousse. Եվ հենց այդպես է որ Թումոն ֆրանսիական հանրագիտարանի մեջ, լարուսի մեջ իր բաժին ուրեմն տեղը կզբաղեցնի։